Սեր վոլա, կյանքիս դավատիտ է սեղյա, ուզում ես վերջին օրերը տնենց լավ անցնիվան, մետ է կշի գարնի սեվանը տես նավսյակի դիլիջան, որտև ինչ մի լողնալ է մնացելի, ուզում ես վերջը տպավորիշ լինի, հա, ոնց են ասում սայլ լուտով հեռանաս ես կյանքիս, Վայ, պեսա չանվան։ Զազվացր իր շան լակոտ, հոգիս գերար էլի։ Շևջան, բա հիմա ուր են գնում։ Դու կշի, ճանապարհը տենց ոնց գնումա, կշի մինչև վերջ։ Մինչև վերջը որտեղ է, Շևջան։ Դժողքը, կշի։